Marin! Marin! Ich bin nicht Armen. Rafi Vasyan ist da beworben, er die Mail. Amen, der kommt zusammen mit Drakan, da daran wird bis in Naev Iravakan, Jana Parov, Porzi, Vaviras Nel, Jogovertik, Kven. Անկախ նրանից, որ մենք հասկանում ենք, թե ում հետ գործ ունենք եւ ունենք դա ռեպորտ, որ սահմանական դատարանը արդեն եղել է դեպքեր, երբ որ ժողովուրդը ընտրել է նախագահ, իշխանությունները կեղծել են ժողովրդի քվեն, սահմանական դատարանը վավերացել է այդ կեղծիքը։ Այսօր այդ որոշումը կայացված է եւ դուք գիտեք, որ դիմումը սահմանական դատարանի արդեն ներկայացված է եւ վաղը ժամը 10-ին մենք լինելու ենք սահմանական դատարանում պահանջելու համար վավերացնել ժողովրդի կողմից կատարված ընտրությունը, վավերացնել նոր նախագահի ընտրությունը, Ռաֆի Հովհաննիսյանի ընտրությունը որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Փաստեր այնքան շատ էին, որ իրոք ափսոս կլներ դրանք որևէ կերպ չներկայացնել իրավական մարմիններին եւ Սահմանական դատարան է ներկայացվել մի քանի կիլոգրամ փաստաթղթեր կեղծիքների մասին վավերացնող։ Այնքան շատ էին, որ մենք բավականի երկար ենտեղ սպասեցինք, մինչև HR-ը գրանցեցին այդ փաստաթղթերը։ Մի քանի տասնյակ սկավառակներ, տեսասկավառակներ, որոնցում արձանագրված են նաև տեսաձայնագրված խախտումները։ Այս ամենը փաստեր են եւ շատ լուրջ աշխատանք է կատարվել դիմումի հայցի վրա մեր պաստաբանների, իրավաբանների խմբի կողմից Կարեն Մեզլումյանի ղեկավարությամբ եւ ամեն դեպքում մենք տալիս ենք շանս սահմանական դատարանին, ինչպես նշեց արդեն Արմեն Մարտիրոսյանը, մեկ անգամ թոթափել իրենից այդ բիծը, մաքրվել եւ վերջապես մեկ անգամ վավերացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրությունը։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել մի քանի փաստեր, կաշխատեմ շատ երկար չլինել ամեն դեպքում, որովհետև դուք որպես կանոն բոլորն էլ արդեն տեղյակ են ինչ է կատարվել, բայց մի քանի թվեր, որ հայտի մեջ նաև արկա են եւ որոնք ի դեպ ներառում են նաև հղում ԵԱԿ ժմիկի կողմից կատարված միջանկյալ զեկույցին, որտեղ ևս արձանագրված են այնպիսի փաստեր, որոնց հիման վրա ԵԱԿ ժմիկը իրեն թույլ է տվել ասել, որ այդ փաստերի հիման վրա կարող են ասել, որ դա անարժանահավատ է եւ վստահություն չի ներշնչում այն թվերը, որը ներկայացված է իշխանությունների կողմից։ Ինչպես վկայում են միջազգային դիտորդները եւ ինչպես փաստված է ընտրությունների պաշտոնական արդյունքներում, այն ընտրական տեղամասերում եւ ընտրատարածներում, որտեղ անհավանական աստիճանի բարձր եղել է տրողների ակտիվությունը, այդտեղ ձայների անբնական առավելություն է ստացել գործող նախագահ Սերժ Սարգսյանը։ Կան տեղամասեր, որտեղ ընտրություններին մասնակցած ընտրողների քանակը հավասար է ընտրացուցակներում ընդգրկվածների 100%-ին։ Շատ ավելի տեղամասեր կան, որտեղ այդ թիվը կազմում է 90-ից 99%, այլ ավելի շատ են այն տեղամասերը, որտեղ այդ թիվը կազմում է 80-ից 90%։ Նշված հարցին 02-03-13 թվականի հետտրական միջանկյալ զեկույցում անդրադարձել են նաև ԵԱԿ ժմիգը, մասնավորապես արձանագրելով հետևյալը. Փետրվարի 25-ին ԿՀ հայտարարեց ընտրությունների վերջնական արդյունքները, ըստ որի պարոն Սարգսյանը հայտարվեց ընտրված նախագահ։ Այդ արդյունքների հիման վրա կատարած վերլուծությունը ցույց է տալիս, որ արկա է սերտ հարաբերակցություն ընտրողների մասնակցության թվի եւ գործող նախագահային կողմ քվեարկած ձայների միջև այն տեղամասային ընտրական հանձնաժողովներում, որտեղ միջինից բարձր մասնակցության դեպքում պարոն Սարգսյանը ստացել է ավելի մեծ բաժին։ Սա ես բառացի մեջ բերում եմ ժմիկի հայտարությունը։ 1988 տեղամասերից 1746-ը ունեն 300 եւ ավելի գրանցվածներ։ Դրանցից 144-ում ընտրողների թիվը գերազանցել է 80%-ը, որը թվում է անհավանականորեն բարձր, եւ նմանատիպ 115 տեղամասերում գործող նախագահը ստացել է քվեարկած ձայների ավելի քան 80%-ը։
103-ից 198 տեղամասերում, որտեղ ընտրողների մասնակցությունը կազմում է 70-ից 80%, գործող նախագահը ստացել է ձայների ավելի քան 70%-ը. 249 տեղամասեր, որտեղ ընտրողների մասնակցությունը 50%-ից ցածր էր, պարոն Սարգսյանը ստացել է ձայների ավելի քան 50%-ը 40 տեղամասերում, իսկ պարոն Հովհաննեսյանը ստացել է ավելի քան 50% 155 տեղամասերում։ Ընտրողների բարձր մասնակցություն ունեցող տեղամասերի մեծամասնությունում դիտարկվել է գործող նախագահի ավելի շատ ստացած ձայների միտում, որը առաջացրել է մտահոգություն ընտրական գործընթացի ամբողջականության և արժանահավատության հանդեպ։ Սա միջազգային դիտորդական առաքելության պաշտոնական միջանկյալ զեկույցից հանված մեջբերում էր։ Եվ վերը մեր կողմից նշվածը, և ԵԱԿ ժմիկի զեկույցի մեջ բերված հատվածում խոսքը գնում է ընտրացուցակներում ընդգրկվածների մասին, իսկ եթե հաշվարկը կատարենք փաստացի առկա ընտրողների թվից ելնելով, ապա այդ տոկոսներին պետք է ավելացնենք առնվազն 11%, և դա ըստ պաշտոնական տվյալների, որովհետև մենք լավ գիտենք, որ այն արտագաղթի պայմաններում, որը ֆիքսված է նաև վիճակագրական թվերով, չկա նման քանակության ընտրողներ Հայաստանի Հանրապետությունում։ Ավելին, պարզվում է, որ 235 ընտրական տեղամասերում ընտրությունների մասնակցել են առկա ընտրողների 90-ից 100 և ավելի տոկոսը, 260 ընտրական տեղամասերում 80-ից 89%, ևս 80 ընտրական տեղամասերում 72-ից 79%, այդ 586 ընտրական տեղամասերում քվեարկությանը մասնակցած 369,000 ընտրողից Սեր Սարգսյանին ձայն են տվել 315,000 ընտրող, կամ ավելի քան 85%-ը։ Ակնհայտ է, որ նման թվական տվյալներ հնարավոր է ստանալ բացառապես լցոնումների, ուղղորդված և կրկնակի ընտրությունների արդյունքում։ Ահա այսպիսին է մեր ընտրությունները։ Մեկ այլ հաշվարկից պարզ է դառնում, որ այդ ընտրական տեղամասերում, որտեղ մասնակիցների քանակը մոտ է միջինին, հաղթել է Ռաֆի Հովհաննեսյանը։ Այս թվերը նաև ցույց են տալիս, որ ամեն դեպքում, որքան էլ մենք ինքնակնադատարեն ենք մոտենում, Ռաֆի Հովհաննեսյանի ներկայացնող վստահված անձիկ և հանձնաժողովի անդամները ժառանգության կուսակցության տեղերով առնվազն, ինչպես նաև մենք բազմիցս նշել ենք որոշ դեպքերում նաև այլ ընդդիմադիր կուսակցությունների տեղերով ներկայացված անդամները, տեղամասերի մեծ մասում աշխատել են լավ, ազնիվ, անկաշառ և անվախ, և ապահովել են Ռաֆի Հովհաննեսյանի առավելությունը։ Սա նորից եմ կրկնում, նույնիսկ պաշտոնական տվյալներով։ Եվ վերջապես, նման և ակնհայտ ընտրախախտումների բազմաթիվ այլ պայմաններում ընտրական հանձնաժողովները, այսինքն ընտրական հանձնաժողովների ղեկավարությունը, ցուցաբերել են անգործություն իրենց նախաձեռնությամբ, որևէ տեղամասում չեն կատարել վերահաշվարկ, առանց ուսումնասիրության մերժել են հենց այդ անոմալ արդյունքներում տեղամասերի ընտրության արդյունքները լցոնման և այլ հիմքերով անվավեր ճանաչելու մասին Ռաֆի Հովհաննեսյանի բոլոր 128 դիմումները։ Հենց իրենց կողմից ընտրական գործընթացի որևէ խախտում չեն արձանագրել, ընթացք չեն տվել անգամ լրատվամիջոցներով և այլ թեկնածուների վստահված անձանց, ՀԿ-ների և դիտորդների արձանագրած խախտումներին։ Սա է ամբողջական պատկերը այն ընտրությունների, որը գործող իշխանությունը հայտարարեց ազատ և արդար, միջազգային դիտորդները հայտարարեցին անվստահելի, մենք հայտարարում ենք կեղծված։ Եթե որևէ մեկի մոտ պատրանք կա, թե հնարավոր կլինի այս կեղծիքը որևէ կերպ վավերացնել, լինի դա իրավական հատյաններում կամ որևէ այլտեղ, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այս հրապարակում հավաքված ժողովուրդը, դա նրանց թույլ չի տալու անել։ Որովհետև մենք արդեն կատարել ենք մեր ընտրությունը, և մենք արդեն ընտրել ենք մեր նախագահին, և այդ մարդը Ռաֆի Հովհաննեսյանն է։ Հաղթանակ! Հաղթանակ! Հաղթանակ!